Մեր ձևը հասցրել է համախմբել մեր հայրենակիցներին գաղափարի շուրջ, սպասվող փոփոխությունների շուրջ եւ օրեցօր մեր շարքերը ավելանում են, շուրջ արդեն 15,000 անդամ։ Վերջին այցելությունների ժամանակ մենք այցելեցինք Վայոց ձորի մարզ եւ Սյունիքի մարզ եւ ներկայացրեցինք մեր առաջարկները, մարզի զարգացման մեր տեսլականները։ Ժողովուրդը հավատում է մեր ուժին, քանի որ մեր առաջնորդը Սամվել Կարապետյանը երկար տարիներ լինելով մեր ազգի կողքին, տարբեր ծրագրեր է իրականացնել ազգանվեր, նա կառուցել է եկեղեցիներ, կրթօջախներ եւ տներ։ Եւ կարծում եմ, որ 2026 թվականին մեր ձևով շարժումը համախմբելու է մեր հասարակությանը։ Իսկ ասեք, երկար տարիների ընթացքում այս աստիճանի պառակտված երբևէ տեսել եք հայ ազգին։ Ոչ, քանի որ այսօրվա իշխանություններն են դրա գլխավոր պատճառը, նրանք պառակտում են մեզ, որպեսզի մենք ավելի թույլ լինենք։ Մեզ պետք է ուժեղ առաջնորդ եւ Սամվել Կարապետյանը հենց այն միավորող անձն է, որի շուրջ մեր հասարակությունը եւ մեր ժողովուրդը միավորելու է եւ ունենալու ենք հաղթանակներ։ Շատ լավ, շնորհակալ եմ։